Բարի վեցին հայ առաքելական Սուրբ Եկեղեցու տարվա առաջին տաղավարտոնը Քրիստոսի Սուրբ Ծնունդը եւ Աստվածահայտնությունը նշվեց Մարիաթոր Սուրբ Էջմիածնում եւ Աշխարհասփյուռ տաճարներում։ Թբիլիսիի Սուրբ Գևորգ Առաջնորդանիստ Եկեղեցում Սուրբ Եվան Մահ պատարագ մատուցեց վիրահայոց թեմի առաջնորդական տեղապահ Կիրակոս Վարդապետ Դավթյանը։ Վիրահայ հավատացյալների տոնը շնորհավորելու էին եկել Վրաստանում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպանը, Վրաստանի կրոնի գործակալության նախագահ Զազա Վաշախմաձեն, դիվանագետներ, հասարակական գործիչներ, համայնքային կառույցների ղեկավարներ, հավատացյալներ։ Պատարագի ընթացքում վիրահայոց թեմի առաջնորդն ընթերցեց Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության տոնի կապակցությամբ Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի պատգամը։ Եկեղեցում տարածվեց Մանուկ Քրիստոսի Ծննդյան և Հայտնության ավետիսը։ Կիրակոս Վարդապետը ներկաներին շնորհավորեց Ամանորի և Սուրբ Ծնունդի կապակցությամբ և շնորհակալության խոսք ուղեց պաշտոնական անձանց։ Այս Սուրբը արժևորեց հավատակից ժողովուրդների հազարամյա եղբայրական հարաբերությունները, հայ և վրաց եկեղեցիների բարեկամությունը և շնորհավորեց նաև վրաց ուղափառ եկեղեցուն Գալիք Սուրբ Ծննդյան տոնի կապակցությամբ։ Ի հիշատակ Քրիստոսի մկրտության կատարվեց ջրօրհնեքի արարողություն։ Սուրբ Գևորգ եկեղեցու խաչի կնքահայրը Արմեն Խաչատուրյանն էր, իսկ Հավլաբարի Սուրբ Էջմիածին եկեղեցունը Արմեն Պետրոսյանը։ Վրաստանի հայ հավատացյալներին Սուրբ Ծննդյան և Աստվածահայտնության տոնի առիթով շնորհավորել են համայն Վրաստանի կաթողիկոս Պատրիարք Իլիա II, Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին, վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին, Վրաստանի իրավահավասարության և վերաինտեգրման հարցերով պետական նախարար Թեյա Ախվլեդյանին, Թբիլիսի քաղաքապետ Կախակալաձեն։ Հերմինե Հակոբյան, Սուսաննա Խաչատրյան, Գևորգ Պողոսով, Եկեղեցական կյանք։